Նախ ողջունում եմ բոլորիդ, շատ ուրախ եմ ձեզ համատեղ ուրեմն հյուրընկալելու մեր բազմաչարչար աշխատանքների, կարելի ասել, եզրագծում։ Վերականգնող ճարտարապետ Ամիրան Բադիշյան։ Իմ ասեք տեսնեմ, թե ինչ եք վերականգնել։ Գտել հայտնաբերել։ Մենք տեսանք։ 70 ուժերը ինչ է կարել։ 170։ 170։ Ուրեմն աշխատանքները տևել են ընդհանուր առմամբ արդեն 12 տարին լրացավ, որից առաջի կեսը հետազոտական, ուսումնասիրական բազմաբնույթ եւ նախագծային ուրեմն փուլներ, եւ երկրորդ փուլը սկսվեց արդեն բուն շինարարական վերականգնողական աշխատանքները։ Ուրեմն տաճարը սկսած հիմնատակերից, վերջացրած մայր եկեղեցու ուրեմն խաչով, իրականացվել է ամրակայման բազմաբնույթ աշխատանքներ։ Բնականաբար պատերի վրա այլ աշխատանքներ, հիմքերի մասերում այլ աշխատանքներ, ծածկերի վրա այլ աշխատանքներ, իսկ խաչի մասին ասեմ, որտեվ երբեմն շահարկումներ տեղի ունեցան առանց տեղեկանալու։ Արգելիներս, մայր տաճարի խաչը, որը տեղադրվել էր 17-րդ դարում, համապատասխան արձանագրություն գոյություն ուներ իր վրա, իրականացված էր լատունի բարակ թիթեղներից եւ գտնվում էր խիստ քայքայված, կարելի ասել, արդեն գոյությունը չպաշտպանող վիճակում։ Ինքներդ կարող եք համոզվել, թանգարանում ցուցադրվում է խաչը, ինչպես որ ապամոնտաժվել է առանց որևիցե մի միջամտության, ինքներդ կհամոզվեք խաչի վիճակը ինչպիսին էր, եւ մեր աշխատանքները վերջում ավարտվել են ուրեմն նոր բրոնզացույլ խաչով, որը չասեմ ճիշտ կրկնօրինակն է, բայց ոճական եւ չափային առումով ուրեմն կրկնում է ուրեմն ապամոնտաժած ուրեմն խաչը։ Աշխատանքները բարդ էր, դրա համար այսքան երկար տևեց, թե այլ պատճառներ էլ կային, նաև մասնագետների, որովհետև այնուամենայնիվ շատ նոր աշխատանքի հետ գործում ենք։ Սկսեմ վերջից, մասնագետների պակաս Փարքասո Հայաստանում չենք զգացել, եւ մայր տաճարի այս աշխատանքները մի տեսակ հաշվետվություն կարող են ուրեմն ներկայանալ եւ հանրությանը, եւ մասնագիտական, եւ իրավական շրջանակներում, համապատասխան, որ Հայաստանում մենք ունենք բավականին վերականգնողական պոտենցիալ ներուժ, սկսած նախագծումից, հետազոտությունից, ավարտ վերջացրած ուրեմն բուն աշխատանքներով։ Այս առումով մենք չենք ունեցել որևիցե պակաս, առավել եւս ասեմ, որ մենք ուրեմն շին կազմակերպության ղեկավար պարոն Գալստյանի ուրեմն անձնական հետևականության շնորհիվ ընդհանուր ընթացքի մեջ ներգրավել ենք Հանրապետության բոլոր մասնակիցներին առաջատար, որոնք այս կամ այն կերպ կապ ունեն վերականգնողական աշխատանքներին։ Նրանք եղել են սեյսմիկ մասնակիցներ, կոնստրուկտոր ճարտարապետ, ճարտարապետներ, ճարտարապետներ, նյութաբաններ եւ այլն, քարի մասնակիցներ։ Այս բոլորի արդյունքում է ստացվել մեր այսօրվա արդյունքը, իսկ ինչ վերաբերվում է աշխատանքների բարդությանը, ասեմ, որ տեսեք, մենք գործ ենք ունեցել 1700 ամյա մեր սրբություն սրբոց տաճարի հետ, որի վրա տարբեր տեղերում, տարբեր շերտերում ուրեմն կան ընթացիկ վերանորոգումների շերտեր, կցակառուցումների շերտեր, ավելացումների շերտեր, պակասացումների երբեմն տեղերկային շերտեր, եւ այս ամեն ինչով հանդերձ մեզ տաճարը ներկայացրել է այսօրվա իր տեսքով, այսինքն վերջին նորոգումը հսկայացավ, որ տեղի ունեցել Մովսես Կաթողիկոսի ժամանակ 17-րդ դարում։ Այդ տեսքով հասել էր մեզ տաճարը, եւ մի մոմենտ պատկերացնենք, այսօր ես ձեզ վստահեցնում եմ, տաճարի առանձին հատվածներ ուղղակի վթարային վիճակում էին գտնվում, որը աչքով ուղղակի ընկալելի տեսանելի չէր, եւ այս վիճակի մեջ գտնվող տաճարի հետ գործ ունենալը, կարծում եմ, բոլորիս համար պարզ է, որ շատ բարդություններ պետք է առաջանան։ Կաթողիկոսը հաճախ է հետևել աշխատանքներին։ Հանրապետը, եթե ընդհանրական ասեմ, մշտապես հետևել է, եղել են հանգույցներ, որոնք նոր բացահայտումների պատճառով վերանայման կարիք են եղել, եւ նախագծային լուծումների եւ աշխատանքների Վեհապար Հայրապետի ուրեմն կողմից անպայման այդ լուծումները դրվել է համապատասխան
խորհրդի նիստի քննարկման կոլեգիալ որոշում է կայացվել, նոր շարժվել ենք առաջ։ Պարոն Վադիշյան, քանի որ սա պատմական շինություն է չորրորդարի, կասեք ինչ փոփոխությունների է ընդհանրապես շին աշխատանքների ընթացքում ենթարկվել շենքը և տարածքը, արդյոք խեղաթյուրվել են հատվածներ, արդյոք այդ պատմական ընթացքից շեղում է եղել։ Այս վերանորոգման ժամանակ ուրեմն տեսեք, առաջին օրվանից բազմաթիվ ես հարցազրույցներ եմ տվել, կարող եք նայել արխիվները, հատկապես շողակաց ստուդիային, որին իմ շնորհակալությունն եմ հայտնում երիցս։ Այդ հարցազրույցներում ես միշտ առաջին օրվանից աշխատանքներին նշել եմ, որ Երանի գա այն օրը, որ մարդիկ այցելեն, մասնագետները և լայն հասարակությունը, նայելով տաճարին ասեն, ոչինչ էլ չի արված։ Այսօր կարծում եմ, դուք բոլորդ այդ տպավորությունը պետք է որ ստացած լինեք, որ այո, որ ոչինչ չի փոխվել տաճարի ոչ մի հանգույցում, ոչ մի լուծումների մեջ, ուղղակի ամրակայել ենք, ամրացրել ենք, ողնաշարը բուժել ենք տաճարի։ Դուք ասել եք, որ տաճարին տվել եք հավերժական կյանք, դա ինչ ենք։ Հավերժական, այո, ասել եմ, նման տերմին եմ օգտագործել և ուղղակի միայն այդպես չեմ ասել, ասել եմ պայմանական, կարող ենք ընդունել հավերժական, չէ, հավերժական այն իմաստով, որ եթե ունենք քարից կառուցված տաճար, կոնկրետ դեպքում, որը 1700 տարի արդեն գոյատևել է, 17 տարի գոյատևել է, մենք իր այսօրվա մեզ հասած վիճակի վրա կատարել ենք բազմաբնույթ ամրակայման նորոգման աշխատանքներ, դա գումարելով իր 1700-ամյա կյանքին, որ փառավոր ձևով ինքը կանգնած էր, դիմակայելով բազմաթիվ տարածաշրջանային աղետալի երկրաշարժերին, ուրեմն այդ իմաստով եմ ես ասել, որ մենք իրոք հավերժացրել ենք։ Ինչքան կդիմանա այս մեկը հավերժը։ Հավերժությունը պայմանական ընդունենք, եթե ֆորս մաժորային իրավիճակի մեջ չհայտնվի տաճարը, ուրեմն հավերժ, իրոք հավերժ։ Գիտեք, որնա իշխանությունները կան քանդեն։ Չէ։ Տաճարը տաճարը քանդելու դարաշրջանների ինստումը վաղուց անցել են, ֆորս մաժորայինը ես հիմնականում ի նկատի ունեմ Հայաստանը սեյսմիկ գոտում գտնվելու ուրեմն հանգամանքը, որը ցավոք սրտի այսօրվա քաղաքացիական շինարարության մեջ սկսել են մոռանալ վերջի երկրաշարժի աղետալի հետևանքները և ըստ իս անտեսում են շատ դեպքեր։ Բացասես մակայունն է, չէ՞, ասում եք ամրացրել եք, այսինքն երկրաշարժին է դիմանա, հաստատ մի հայացք։ Ահա, հասանք վիճելի մի թեմայի, ճիշտ եք ասում, բայց տաճարը ի սկզբանե երբ որ կառուցվել է իր քարի կոնստրուկցիաներով, այսօրվա նորմատիվներով նա որ պահանջվում է 9 բալ, այսպես պայմանական, չէ՞, 9 բալի դիմակայունություն է պահանջվում։ Տաճարը այդ սեյսմիկ նորմատիվներին այսօրվա ոչ միայն տաճարը, ընդհանրապես մեր միջնադարը չի համապատասխանում, բայց չի համապատասխանում այսօրվա մասնագիտական եզրահանգումների արդյունքում, բայց փաստ է, որ տաճարը կանգնած է։ Ձեզ երկրորդ օրինակը բերեմ, որը միշտ ես ընդգծում եմ, Մաստարայի եկեղեցին 7-րդ տարի, ու թվագրվում է նաև 6-ից 7, այսօր անաղարտ պահպանվել է 7-րդ տարից այսօր, ոչ մի ճեղքված, ոչ մի ճակ, ու արտաքին քայքայումները չեն քաշվում, դա բնության հետևանքներ են, դա այսօրվա սեյսմիկ նորմատիվների հաշվարկների մեջ չի տեղավորվում։ Ես այս օրինակը բերում եմ ինչի համար, որ այդպես այսօրվա չափավորություններով որակել, որ տաճարը ինչ երկրաշարժ է լինի, չի փլվի, դա սխալ է։ Միգուցե ինքը 10-11 կամ ավելի բալայնություն ունի, գոյություն ունի արդեն, կամ Մաստարան գոյություն ունի, և էլի կան, ուրիշ տաճարներ էլ կան։ Քանի շինարար, քանի անձ է աշխատել վերակառուցման գործընթացում։ Վերականգնման գործընթացում բուն շինարարական վերականգնողական գործընթացը իրականացվել է Horizon 95 շինարարական կազմակերպության կողմից, պարոն Գալստյանի գլխավորությամբ, ընթացքում որոշակի ենթակառուցվածքների հետ կապված, ասենք էլեկտրական ճեռուցման, այդ օթորակման եւ այլ եւ այլ, ուրեմն մասնագիտական հարցերի լուծման դեպքում ներգրավել են նաեւ այլ հարագից մասնագետ։ Թանկեր։ Ինչ է։ Վերանորոգման այդ ամբողջ գործը։ Ես ճիշտ ասած ընդհանուր գումարին չեմ տիրապետում, բայց կարծում եմ տեղին չի հարց։ Չարժի։ Մասնագիտական ժամանակ բացահայտում։ Թանկեր, այո։ Տեսեք, մի տեսեք։ Փոխվեցին, չէ՞, ընթացքում։ Ինչի՞ ընկերություն։ Շինարարական։ Ոչ։ Տաճարի վրա չի փոխվում։
Ի սկզբանե օրիգինուս ինքը սկսել է հետազոտությունից եւ մինչեւ առ այսօր էլ ներկա է եւ կատարում է։ Ուրեմն տեսեք այդ Թանգի ու Էժանի հարցը, ասեմ որ մայրաթորը, քանի որ ինքն է ֆինանսավորել, աղբյուրները թողնենք մի կողմ, ինչ աղբյուրներից, ընդհանրապես ոչ մի հարց լուծելու պարագայում, որը կախված է նյութի արժեքից, կանգ չի առել։ Այսինքն կարող ենք ասել, որ ընտրվել է մատչելի ամենալավագույն տարբերակները։ Հիմա արդյունքում ինչքան է ստացվել, ինչքան թանգ, ինչքան էժան, դա կարծում եմ այդքան բավական է, ընդհանրապես կարևոր չի, քանի որ մայր տաճարը այսօր փառավոր տեսքով կանգնել է։ Շնորհակալ եմ։